Պարուհի Սոֆի Դևոյանը սիրելիի հետ հանգիստն անցկացնում է Դուբայում։ Նա ինստագրամի էջում լուսանկար և տեսանյութ հրապարակել կից մակագրելով։ Սկսվեց ամենաթույն ճամփորդություններից մեկը, ձեզ տանում եմ Դուբայ։ Պատրաստվեք, որ թողնեք լիքը մեկնաբանություններ, որ ես էլ սկսեմ կեսվել օգտակար ու հավես կոնտենտով։ Իրենց 5 քաղաքներից մեկում ենք, Ալ Սիֆում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։